Հայաստանում մասնագետներն արդեն ոչ միայն կարողանում են լսողության հետ կապված խանգարումները հայտնաբերել վաղ մանկական հասակում, այլև վերականգնել այն, վստահեցնում է քիթ կոկորտական ջաբան Արմինե Մարտիրոսյանը։ Այսօր Երևանում կազմակերպված գիտաժողովի ընթացքում հայ և արտերկրյա բարձրակարգ բժիշկները ներկայացրեցին քիթ կոկորտ ականջի հիվանդությունների ժամանակակից ախտորոշման և բուժման նոր մեթոդները։ Հայ մասնագետների գնահատմամբ Հայաստանում և արտերկրում կիրառվող բուժման մեթոդներն այսօր տարբերվում են միայն տեխնիկապես։ Մենք չունենք այսպես ասած ժամանակակից սարքավորումները, ինչ որ ունեն օտարերկրյա բժիշկները, սակայն կարող եմ ասել, որ մեր հայ բժիշկները իրենց մտածելակերպով և աշխատունակությամբ չեն տարբերվում օտարերկրյա բժիշկներից։ Հայերի մեջ այսօր ամենաշատը տարածված է քթի միջնապատի թեքությունը և քթի խորոչների հետ կապված այլ խնդիրներ, այստեղ իր դերն ունի ժառանգականության գործոնը։ Քանի որ միջնապատը պետք է տեղավորվի իրենց սահմանված հատվածում, նա սկսվում է ծռվել, որովհետև գանգը ավելի ուշ է սարքանում։ Դա է միակ պատճառը, որ գենետիկորեն է հայերի մոտ դրված։ Մասնագետները վստահեցնում են, որ նույն բժշկական միջամտությունն այսօր Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է կատարել բարձր որակով և անհամեմատ մաչելի գներով, քան արտերկրում։ Լուսինե Դեմիրճյան, IPF.